Այս վիդեոն ադրբեջանցիների եւ հայերի համար է։ Խոսքս ուղղում եմ ադրբեջանցիներին։ Դուք ունեք մի ճակերտավոր հայրենասեր մեյմուն, բլոգեր Քամրան Ռազմավարը, որը արդեն շուրջ 5 տարուց ավել է ծաղրում է հայերին, կպտում էր մշակույթին, կրոնին, պատմությանը, պղծում ամեն ինչ։ Դա անում է հայերի հաշվին անգրագետ տարբերակով եւ Ալիսայի միջոցով։ Դրա համար դուք ամբողջ աշխարհի առաջ դառնում եք ծաղր։ Ես երկու անգամ դիմել եմ Քամրանին, մեկ անգամ զանգարել եմ, մեկ անգամ գրել եմ, վիդեոյի վերջում կտեղադրեմ, կտեսնեք թե ինչ եմ գրել եւ նա ինչի է մերժել։ Նա լավ մարդ չէ, նա ոչ թե ձեր օգտին է աշխատում, այլ ձեր դեմ։ 5 ամիս առաջ ասել եմ, որ աշխարհի տարբեր ծայրերում մեր եւ ձեր եղբայրները իրար հետ ընկերություն են անում, անգամ ամուսնանում են։ Ձեր ոչխարը իրեն համեմատում է Շարլ Ազնավուրի հետ։ Շարլ Ազնավուրը աշխարհի որ ծայրում է, որ իր ոտքը դրել է, կանաչ է բուսնել։ Հասկանում եմ, ձեր ոչխարը կանաչ շատ է սիրում։ Դրա համար է գնացել այն վայրերը, որտեղ որ Շարլ Ազնավուրն է եղել։ Նա իրեն համեմատելով աշխարհահռչակ հայ ազնվականի հետ նորից խայտարակ է անում ձեզ։ Քամրանը հրաժարվեց իմ հետ համաձայնության գալ, պատճառաբանելով, որ ես կատակել եմ ձեր նախագահի եւ տիկնոջ հետ կապված։ Բայց ասեմ, որ ես իրանել եմ ասել, ձեր ժողովրդին եմ ասում, իմ վիդեոները պատասխանն են ձեր վիդեոների եւ ձեր արածների։ 2023 թվականին դուք բեմադրել եք Ադրբեջանում մի ներկայացում, որտեղ ծաղրում եք իմ երկրի վարչապետին եւ իմ երկրի առաջի տիկինին։ Դա պատասխանը։ Դուք ունեք ազգային այգի, որտեղ հայ զինվորների պատկերներով պատրաստել եք չուչելներ եւ ծաղրում եք մի ամբողջ ազգ։ Ազգային այգի։ Ես ազգին չեմ կպնում, իմ վիդեոներում ես միշտ այս վիդեոում էլ հստակ ասում եմ, որ իմ վիդեոները հումորային վերաբերվում են այն մարդկանց, ովքեր աջակցում եւ ծափահարում են Քամրան Ռազմավարին։ Արդեն 5 տարի է ծաղրում է հայերին։ Իսկ ես 5 ամիս այն մարդկանց, ովքեր իրեն աջակցում։ Այն մարդիկ, ովքեր ինձ հետ կապ են հաստատում եւ վերջում հասկանում են, որ ես պատասխանն եմ տալիս Քամրանի արածների, ընդունում են իմ ասածները, ավելի լավ կլինի ձեր հայրենակցին, ձեր իսկ լեզվով բացատրեք, որ չի կարելի։ Ես որպես հայ խոսք եմ տալիս ու խոստումս միշտ պահում եմ։ Եվ իրան էլ տեղեկացրել եմ, եթե շարունակի, ել ավելի վատ։ Իսկ այժմ իմ վերջի վիդեոյի մասին, որը ուղղված է Քամրանին եւ Նարանին։ Իմիջայլոց բառերի հեղինակը ես եմ, երաժշտության հեղինակը Գևորգ Մհերի։ Բառերը ուղղել եմ կոնկրետ Քամրանին եւ նա ճնշմանը չի դիմացել եւ արձագանքել է իմ վիդեոյին։ Քամրան, այս վիդեոյով դու ասում ես, որ իբր ես 1000-ից 2000 դոլար եմ ծախսել եւ այդ գումարը կարող է ես բաժանեի արցախցիներին, դու ասում ես, որ Ադրբեջանից Հայաստան եկածների տայ, բայց այդ ձև չէ, դուք նրանց իրենց հողերից բռնի ուժով տեղահանել եք։ Ես իրեն ասել եմ, որ իր մեկ վիդեոյի դիմաց ես 3-ն եմ նկարել։ Դրա համար այս վիդեոն իր համար շատ ցավոտ է ստացվել եւ սա դեռ սկիզբն է։ Դու ասում ես, որ ես այդ վիդեոյով քեզ գովազդ եմ արել։ Հիմա թող բոլորը մտնեն, տեսնեն, դա գովազդ է թե ինչ ասելիք ունե ես քեզ, որը տեղին է եղել ու հասել է քեզ։ Եթե համոզված ես, որ հաստատ գովազդ է, խնդիր չկա։ Ես արել եմ գովազդ, պահպանակի գովազդ եմ արել, որպեսզի ադրբեջանցիները օգտվեն ու հասկանան, որ քո նմանները չծնվեն։ Բաղնիքը տանուշ, ջիգարես։ Историк Наран и Քամրան Վարան, Историк Наран и Քամրան Վարան, Наран по факту показал карту, наш гёзал баран осталась в борту. Наран по факту показал карту, наш гёзал баран осталась в борту. Мой пачарлар marşelasla Vesmir yaxşunlar Çemterövlər Voç mi barlan Es Kamranın kesiş darlan Naran pa faktu Pakazal kartu Naş gözal baran Осталась в борту Naran pa faktu Показал карту, наш гёзал баран осталась в борту. Что случилось, гёзал певец? Шут ашублерді
Камран Рус, он же наш Герус. Надо его из Розинусик Тирус. Камран Рус, Камран он вирус. Надо его из Родиносик Тирус. Ты, Леонид Ахмедов!